Աստղագետ Ավետիք Գրիգորյանը դպրոցականի երազանքն իրականացրել է այս տարի։ Դարերի խորքից դեպի տիեզերք գրքից տեղեկանալու բան ունեն բոլորը, աշակերտից մինչև թոշակառու։ Գիրքը պատմում է, թե ինչպես են մարդիկ սկսել ուսումնասիրել անհայտը, ընթերցողին սովորեցնում, թե ինչպես կարող է անել դա հիմա։ Ես տանում եմ ընթերցողին վիրտուալ մի աշխարհ, քարե դար, եւ ինչպես այդ ժամանակվանից սկսած մարդիկ սկսեցին աշխարհը ուսումնասիրել, ճանաչել, հասկանալ, քայլ առ քայլ խորացնել իրենց գիտելիքները ու հասնել այսօրվա պատկերացումներին։ Քարե դարից մինչև բարձր տեխնոլոգիաներ, գիտական առաջընթացի մասին պարզ, անգամ երեխային հասկանալի լեզվով, այնպես որ ընթերցողի մոտել անհայտը բացահայտելու, գիտնական դառնալու ձգտում առաջանա։ Գումարած դրան նաև վերջին գլուխը գրքի հայացք դեպի տիեզերական ապագան մարդկության ստիպում է ընթերցողին հարց տալ ինչու, ինչպես, որտեղից եւ ամեն հարցին գտնել պատասխանը հենց գրքի օգնությամբ։ Գիրքն առայժմ հասանելի է էլեկտրոնային տարբերակով, իրականը տպագրվում է, մինչև վերջերս հեղինակը հույս էլ չի ունեցել, որ այն տպարան կհասնի։ Ես սկսեցի գրել բոլորովին հույս չունենալով, որ կարող է որևէ ֆինանսավորում ունենամ։ Ավետիքը երկար ժամանակ հովանավորներ է փնտրել։ Ի վերջո մտահղացումը հետաքրքրել է Հանրապետության նախագահի երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրին։ Հեղինակի հիմնավորումները համոզիչ են եղել։ Որպեսզի դա շարունակական լինի, պետք է նաև մինչև երիտասարդ գիտնական դառնալու փուլը ապահովել աջակցությունը հետաքրքրողներին, շնորհալի ուրեմն սովորող երեխաներին, որպեսզի նրանք ուղղվեն գան դեպի գիտություն եւ տեխնիկա։ Մոլեկուլային կենսաբան Արսեն Արաքելյանը ընդամենը 34 տարեկան է։ Արդեն 35 հոդված ունի միջազգային հեղինակավոր ամսագրերում։ 2012-ին նրա ու երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրի ջանքերով հայաստանցի գիտնականները հանդիպել են մոլեկուլային կենսաբանության համաշխարհային հսկաների հետ։ Մեր կողմից հավիված հանրաճանաչ գիտնականները, որոնք կարդացին ստեղ պլենար զեկույցներ, հետագայում նաև համաձայնվեցին մեր հետ ավելի լայնածավալ համագործակցել արդեն հենց գիտական ոլորտում։ Երիտասարդ հայ գիտնականները միաժամանակ սովորեցին ճիշտ ներկայացնել իրենց արդյունքները, սա ըստ Արսեն Արաքելյանի գիտաժողովի կարևոր ձեռքբերումներից է։ Ավարտից հետո էլ մեկ շաբաթյա գիտական դպրոց է կազմակերպվել, դասավանդեր են աշխարհառաջ գիտնականներ։ Մի շաբաթ ինտենսիվ տրեյնինգներ, վերլուծություններ, դասախոսություններ, դրա շահը գնահատել շատ դժվար է։ Նախագահի երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրի արդյունավետությունն Արսենը նաև անձամբ է զգացել։ Վերջերս մրցանակի է արժանացել գիտական աշխատանքների համար։ Համոզված է, գիտության իր ճյուղը Հայաստանում ապագա ունի։ Երիտասարդների թիվն իրենց ինստիտուտում ավելանում է։ Արկադի Գրիգորյան, Արթուր Ունանյան, ժամ լրատվական։